Ես հիմա դատարանից գնալու եմ եւ թող դատարանը պատշաճ ձեւով ինձ տեղեկացնի նիստի օրվա ժամի մասին եւ ես դատական նիստին կներկայանամ։ Բազականիսկով է դատարան նախագահ։ Չիչոյան Սերգոն։ Հիմա դուկտարակեր Պանսեֆիլյանին բերել էին դատարան։ Ոչ, չեն բերել։ Օրենքի ուժով վերաքնիչ դատարանում բողոքը քննվում է պաշտպանի, դատախազի եւ դատարանի հայցողությամբ նաեւ քննիչի մասնակցությամբ։ Ըստ էության, եթե դուք չլինեք, դատական նիստը չի կայանալ, այսինքն բողոքը չի լսվելու։ Լսի, այո, չպետք է լսի, պետք է հետաձգի այլ օր նշանակի։ Սա չի նշանակում ձգձգում ժամանակի, նաեւ ձեր պաշտպանյալի տեսանկյունից, եթե նա։ Ես կարծում եմ, որ սա ժամանակի ձգձգում այն առումը, որովհետեւ ես նորից եմ ասում, ժամը 2:30-14:30 նիստի մասին ես տեղեկացվել էի, 14:30 եղել եմ, հիմա ժամը արդեն 15:30-ա, դեռ շարունակում են այլ քրական գործեր քննել։ Ինչո՞ւ միտում տեսնում եք, բանդակ։ Ես այս պահին զերծ կմնամ գնահատականներ տալուց, բայց գոնե պետք է մարդկային վերաբերմունք լինի, դուրս գան որևից է տեղեկություն հայտնեն, ասեն մոտավորապես այսին ժամին կքննվի, որևից է տեղեկություն ես չունեմ, ես 1 ժամից ավելա սպասում եմ, որևից է ինֆորմացիա ինձ որևից է մեկը չի հայտնի, թե ի վերջո այսօր լսվելու է թե չէ, եթե լսվելու է որ ժամին։ Նման վերաբերմունքը ինձ համար անընդունելի է։ Իսկ կոնկրետ քրեական գործով ինչ գործողություններ են իրականացվում Պանսեֆիլյան մասին։ Ոչ մի։ Ոչ մի քննչական գործ։ Ոչ մի, բացի նրանից, որ ես տեղեկացրել եմ 230-ից, որևէս այլ գործողություն չի կատարվում։ Ճնշումներ կրկին գործադրվում են գործով ներգրավվածների վրա, ինչպես ահազանգել էին։ Այս պահի դրությամբ ես ինֆորմացիա որպես այդպեսին չունեմ, որ կարողանամ ասեմ, երևի թե նրանց պաշտպանները դրա մասին պետք է ասեն և հարազատները ասեն, այն ինչը որ ես կարծում եի, որ բավարար ինֆորմացիա ունենք որ ճնշումների վերաբերյալ, ես դրա մասին մանրամասն նշել եմ ու նաև շարժառիթներն ու պատճառների մասին նաև։ Պարոն Սեֆիլյանը ցույց տվել են։ Ոչ։ Իսկ տեսակցել եք։ Այո։ Չէ, նորմալ է։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ է ասում, բացի նրանից, որ ինքը քաղ բանտարկյալ է իրեն համարում։ Ինչ կարա այս գործի մասին ասել, ոչինչ, եւ համարում է, որ իրոք իշխանությունը իրան ազատությունից ձերկել ամի բանի համար, որ ինքը չկարողանա իր քաղաքական գործունեությունը իրականացնել, այս իշխանության սխալների մասին, բաստողումների մասին, կամայականությունների մասին բարձրաձայնել, եւ ամենակարևորը Ղարաբաղի հետ կապված հարցերի վերաբերյալ չկարողանա հրապարակավ իր քաղաքական կարծիքը հայտնել։ Բանզական հիմա այս դատարանից ինչ ակնկալիքներ։ Ոչ մի։ Այդ դեպքում ինչու եք դիմել ենք այստեղ, որպեսզի ուղղակի սպառենք պաշտպանության արդյունավետ միջոցները հետագա քայլեր կատարելու համար։ Այսինքն հնարավորա դիմեք մարդկանց։ Այո, այո։ Նրան հնարավոր է պահեն այդ խնդրը, ինչը կարող է դառնալ։ Ես կարծում եմ, որ իշխանությունները անելու են հնարավորինս երկար Ժիրար Սեֆիլյանին կալանքի տակ պահելու համար։ Մանավանդ հաշվի առնելով, որ այս պահին Արցախի հետ կապված խնդիրները քննարկումների մեջ են գտնվում, բավականի ասենք լարվածություն կա, եւ կարծում ենք, որ իշխանություններին ամենևին էլ ցանկալի չի, որ Ժիրար Սեֆիլյանը գտնվի ազատության մեջ եւ իր կարծիքը հայտնի այս կամ այն գործողությունների վերաբերյալ։